Chapakia qui ont le phénomène interstitiel au football arabe. Ah. Qui a qui ont le tech arabe. Knumming Garten, le Barça Selling. Mais quel autobotal est le setting? Peut-être le setting de la Mekina, le Sten, le Lutas. Vas-y, le Fnot, le Mekina est mort. Dès le Kokikai, Arcelia, c'est Mecha Marta, et Matsaya, c'est Mecha Marti, tout ça, ok? Asi Mecha Marta, c'est Mecha. On y a un comité, c'est un direct comme le Bani Gorkin Stora, Oknitsune Hentel, Asmer Oknet Ban, Mekel Barot in Night, Inkel Rusat and Karuner, and there Mekena Porki Brash is Vater, Zetang Apaku Micho Hanek, Apakin Kotrezing or Barot in Hanek, but what care Hangarmi? Fifty Patsing Afton Shojel, Meteor Oknitsa Mekena Shojeting, Toram Artin Hanetting, for Karnen Artenekelein, Megzangelin, Yankit et Task Mekan. I'm going to check the car. Դրանից հետո ես ու Էդմոնը նորից իջանք ներքև, որ մարդկոցան անջատենք, որ կարակ չառաջանա։ Հետո էլ փրկարները գնացին գազ անջատ։ Ամենի ճիշտ է կարեք, այս դեպքերում մետր են առնում, են խավան։ Ուսուցողական նպատակ է հետապնդել, որ արտակարգ իրավիճակներում երեխաները օգնություն ցույց տան։ Ու հիմա ընկեր Մարտիրոսյանը այդ միսիան շատ լավ իրականացնում է, բարբերաբար այնի հետ լոռու մասնաճյուղի, այդպես երեխաներին տանում, սեմինարներ են անցկացնում, մենք կամավոր այդ գործը կատարում ենք։ Դուք կարող եք ընդդեմ կամ ինչ-որ բան չանեիք ու շանեիք կամ բան մարդկանց կյանքի, չէ՞, այդ կապված հարցերն է։ Բացի դու որպես արդեն հասուն մարդիկ, որպես քաղաքացի, ամեն ինչ ճիշտ է կարել, այդ շատ կարևոր է ապրել։ Նաև սպորտով են զբաղվում մասնակցել։ Մեկը բռնցքամարտի կա, դիցելևում մարդ է։ Ես զգուշացնեմ, որ Տիգրանը 6-րդ դպրոցից է, ես հետո եմ հայտնաբերել, որ 6-րդից է, ուզեցինք դեր երեքի շահ երեխայի գա ներկայանա։ Այն իհարկե անպայման։ Ապրեք, բայց դե սամը այդ ապակի կոտրելը, այդ զանգելը, այդ ամեն ինչը, որ դիմավորը այդ բերեք, տանեք, դա լրիվ Դրիվ ամեն ինչ ճիշտ է կարող։ Հիմա մենք ձեզ փոքրիկ նվերներում ենք ես անում ձեզ։ Մեկը Մարկոսյան Տիգրանի։ Ձեզ և նաև նաև շնորհակալագիր։ Ձեզ։ Ձեզ Տիգրանի։ Ձեզ շնորհակալագիր։ Ձեզ։ Գետի ապրին պարկեցրեցինք, ես սպասում ենք պրկարների կանում, պրկարները եկան վարորդին և ուղեհորին շտապոպության մեկենայով դարան հիվանդանոց, մենք նորի դիճանք մեկենայի մոտ, որպիսի մարդկության ճատենք, որ հրտեղ չարոչենք։ Որ այդպիսի ախտագարդ դեպքերի ժամանակ մենք օգնություն ցուցաբերենք ամբողջ դպրոցին
եւ այդտեղից արդեն տարբեր բաներ սովորելով օգտագործեցինք մեր գիտելիքները։